Բարև բոլորին։ Այսօր մենք կվելուցենք Աստծո գոյության ամենատարածված փիլիսոփայական փաստարկներից մեկը կալամի փաստարկը։ Այն համոզիչ է հնչում, բայց ավելի մանրակրկիտ ուսումնասիրությունից հետո պարզվում է, որ այն չի դիմանում քննադատությանը, գիտության և առողջ բանականության տեսանկյունից։ Այս տեսանյութը ցույց կտա, թե ինչու կալամի փաստարկը ապացույց չէ, այլ սխալների և հասկացությունների փոխարինումների ամբողջություն։ Միասին մենք կվելուցենք այս փաստարկի հիմնական խնդիրները։ Պատճառաբանվեք այսպես կարիքին և եկեք սկսենք։ Սկզբի խնդիրը՝ նյութը ոչնչից չի արտաչանում։ Երբ լսում ենք, որ տիեզերքը սկսել է գոյություն ունենալ, կարող է թվալ, թե դրանից առաջ ոչինչ չի եղել, ոչ ժամանակ, ոչ տարածություն, ոչ նյութ։ Կարծես ամեն ինչ պարզապես առաջացել է բացարձակ դատարկությունից։ Ահա թե ինչի մասին է Քալամի փաստարկը։ Բայց դա ճիշտ չէ։ Ժամանակակից գիտությունը չի ասում, որ ամեն ինչ առաջացել է ոչնչից։ Այն ասում է, որ մեր տիեզերքն անցել է մի փուլով, որը մենք անվանում ենք մեծ պայթյուն, բայց դա պայթյուն չէր դատարկ տարածությունում, և դա ոչ գոյության սկիզբը չէր։ Դա պարզապես այն պահն էր, երբ մեր ֆիզիկան, մեր օրենքները, տարածության և ժամանակի մեր չափումները սկսեցին գործել։ Դրանից առաջ հնարավոր է եղել են նյութի այլ վիճակներ, գուցե ավելի խիտ, գուցե առանց ժամանակի, որին մենք պատկերացնում ենք, բայց նյութը չէր կարող պարզապես չլինել։ Մենք դեռ ճշգրիտ չգիտենք, թե ինչ ձև է այն ունեցել, բայց այն ոչինչ չէր։ Դա պարզապես ինչ-որ բանի դեռևս չուսումնասիրված վիճակն էր, այլ ոչ թե ամեն ինչի բացակայություն։ Այսինքն Քալամի փաստարկը գեղեցիկ պատկեր է ստեղծում։ Ոչինչ չկար և հանկարծակի տիեզերք առաջացավ։ Ուստի պետք է լիներ ինչ-որ մեկը, ով դա արել է, բայց իրականում բացարձակ ոչնչության պահ չկար։ Կար անցում, կար գործընթաց։ Նյութի մեկ ձևը պարզապես փոխվեց մյուսի։ Տիեզերքը սկսվելու համար գետնական ձեռք պետք չէ։ Ամեն ինչ շարժվում և փոխվում է բնության ներսից։ Պատճառականությունը արտաքին ուժ չէ, այլ բնության ներքին կապ։ Կալամի փաստարկի հիմնական սյուներից մեկը պատճառի գաղափարն է։ Նա ասում է, ամեն ինչ, որը սկիզբ ունի, պետք է ունենա պատճառ։ Սա նշանակում է, որ տիեզերքի գոյություն ունենալուց ի վեր այն պետք է պատճառ ունենա, և որպես կանոն այդ պատճառը անմիջապես կոչվում է Աստված։ Սակայն այստեղ կա լուրջ փոխարինում։ Երբ մենք խոսում ենք պատճառների մասին, մենք սովորաբար նկատի ունենք բնության ներսում գտնվող ինչ-որ բան, օրինակ կրակը ծուխ է արտաչացրել, հարվածը ձայն, ձգողականությունը անկում։ Սրանք բոլորը բնության ներսում ժամանակի և տարածության մեջ գործընթացներ են։ Բայց ինչ է անում Կալամի փաստարկը։ Այն վերցնում է այս հասկացողությունը և դուրս է բերում այն։ Այն ասում է, որ տիեզերքը ինքը պետք է պատճառ ունենա իրենից դուրս, ժամանակից դուրս, տարածությունից դուրս։ Բայց սա այլևս պատճառ չէ սովորական իմաստով, այն պարզապես կախարդակ է քողարկված որպես փիլիսոփայություն։ Պատճառահետևական կապերը այն է, թե ինչ է նյութի մեկ ձևը ազդում մյուսի վրա։ Դա ինչ-որ արտաքին ուժ չէ, այն կոճակ չէ, որ ինչ-որ մեկը սեղմում է։ Դա այն ձևն է, որով նյութն ինքնին գոյություն ունի։ Ջուրը եղում է, մետաղը հալվում, ատոմները քայքայվում են, ոչ թե որովհետև ինչ-որ մեկը որոշել է, այլ որովհետև այդպես է կազմակերպվում նյութերի փոխազդեցությունը։ Եվ ամենակարևորը պատճառը միշտ կապված է ժամանակի հետ։ Կա, մինչ, կա հետո։ Եվ եթե դուք դուրս եք գալիս ժամանակի սահմաններից, ապա պատճառ հասկացողությունը կորցնում է իր իմաստը, որովհետև ժամանակի սկզբից առաջ արտահայտությունը պարզապես աբսուրդ է։ Դուք չեք կարող հարցնել. ինչ է ժամանակից առաջ, ինչպես որ չեք կարող հարցնել, ինչ կա հյուսիսային բևեռից հյուսիս։ Ամփոփելով պատճառահետևական կապը բնությունից վեր թռչող համընդհանուր օրենք չէ, այն նյութական աշխարհի ներքին հատկություն է։ Երբ այն քաշվում է աշխարհից այն կողմ և վերածվում Աստծո ապացույցի, այն այլևս գիտություն կամ տրամաբանություն չէ, այն հին հեքիաթ է միայն նոր դիզայնով։ Գիտությունը չի հաստատում Քալամի փաստարկը։ Քալամի փաստարկը սկսվում է հետևյալ պատմամբ. ամեն ինչ, ինչ սկսում է գոյություն ունենալ, ունի պատճառ։ Առաջին հայացքից սա ողջամիտ է հնչում։ Մենք տեսնում ենք, թե ինչպես են իրերը հայտնվում, կառուցվում է տուն, աճում է ծառ, ծնվում է երեխա։ Սակայն կա մեկ բայց։ Այս ամենը չի առաջանում ոչնչից։ Դրանք ունեն հիմք, աղյուսներ, սերմեր, ՏՆԹ էներգիա։ Սա հայտնվել չէ, այլ արդեն գոյություն ունեցողի ձևի փոփոխություն։ Հիմա եկեք նայենք միկրոաշխարհին։ Կան գործընթացներ, որոնք չեն տեղավորվում սովորական պատճառահետևանքային կապի մեջ։ Օրինակ ռադիոակտիվ քայքայումը։ Դուք ունեք ատոմ և որոշ պահի այն քայքայվում է։ Ինչու այս պահին, ոչ թե ավելի ուշ կամ ավելի շուտ։
Հստակ պատասխան չկա։ Սա հավանականության գործընթաց է, այն կախված չէ որևէ արտաքին պատճառից։ Այն ենթարկվում է օրենքների, բայց դասական իմաստով պատճառ չունի։ Ֆիզիկան հիմնարար մակարդակով ցույց է տալիս, որ ամեն ինչ չունի պատճառ հատկապես այն ձևով, որով քալամը դա պահանջում է։ Բնության մեջ կան գործընթացներ, որոնք պարզապես տեղի են ունենում առանց որևէ օրենք խախտելու։ Սա քաոս չէ, պատահականություն չէ, սա օրինաչափության այլ ձև է, որը պարզապես չի նմանվում հարված ձայն ծանոթ շղթային։ Եվ այստեղ պարզ է դառնում, քալամը չի հենվում գիտության վրա, այլ ահորյա կյանքով ձևավորված մարդկային ինտուիցիայի վրա։ Բայց բնությունը մեր բակը չէ եւ ոչ է մեր խոհանոցը։ Այն գործում է իր սեփական օրենքների համաձայն եւ դրանք հաճախ չեն համընկնում մեր պատկերացումների հետ։ Հետևաբար քալամի գլխավոր նախադրյալը ամեն ինչ, որը սկսում է պատճառ ունի, համընդհանուր ճշմարտություն չէ։ Այն չի հաստատվում պրակտիկորեն եւ չի գործում հիմնարար ֆիզիկայի մակարդակում։ Եվ եթե առաջին նախադրյալը կեղծ է, ամբողջ փաստարկը փլուզվում է։ Աստված եզակացություն չէ, այլ հասկացողությունների փոխարինում։ Կալամի փաստարկը շատ կարևոր քայլ է անում։ Այն ասում է, քանի որ տիեզերքն ունի պատճառ, այս պատճառը Աստվածն է։ Բայց այստեղ հարց է առաջանում, ինչու Աստված։ Որտեղից է առաջացել այս պատկերը։ Նույնիսկ եթե ընդհատենք, որ տիեզերքն ունի պատճառ, դա չի նշանակում, որ այդ պատճառն ունի բանականություն կամ անհատականություն։ Պատճառը կարող է լինել ցանկացած բան, ֆիզիկական գործընթաց, բնական օրենք, որևէ երևույթ, որը մենք դեռ չենք հասկանում։ Կալամը փոխարինում է հասկացողությունները իրական բացատրության, փոխարեն նա տեղադրում է պատրաստի պատասխան, դա Աստվածն է։ Սա տրամաբանությունից կամ գիտությունից եզակացություն չէ, այլ հավատքի ընդունում պատճառների մեջ գետնական էակ տեսնելու ցանկություն։ Նման փոխարինումը դասական սխալ է։ Այն նման է այն իրավիճակի, երբ հանելուկով դատարկ տուփի մեջ անմիջապես դնում են պատրաստի լուծում, առանց փորձելու հասկանալ, թե իրականում ինչ կա ներսում։ Մատերիալիզմը պահանջում է երևույթները բացատրել օբյեկտիվ գործընթացների և օրինաչափությունների միջոցով, այլ ոչ թե ֆանտազիաների կամ ենթադրությունների միջոցով։ Ահա թե ինչու պատճառը Աստվածով փոխարինել ապացույց չէ, այլ հավատը պահպանելու միջոց գիտելիքի բացի պայմաններում։ Տիեզերքը ստատիկ մեխանիզմ չէ, այլ ինքնուրույն զարգացող գործընթաց։ Կալամի փաստարկը հաճախ աշխարհը պատկերում է որպես խափանված մեխանիզմ, որը ինչ-որ մեկը միացրել է։ Սակայն մեր տիեզերքը մեքենա չէ, որը ինչ-որ մեկը հավաքել և գործարկել է, այլ կենդանի գործընթաց, որը անընդհատ փոփոխվում և զարգանում է։ Նյութը մեռած աղյուս չէ, այլ ակտիվ նյութ, որը շարժվում է, փոխազդում և վերափոխվում է մեկ ձևից մյուսի։ Դրա զարգացումը արտաքին միջամտության արդյունք չէ, այլ ներքին օրինաչափությունների, հարաբերությունների և փոփոխությունների հետևանք։ Պատկերացրեք գետ, այն անշարժ չի կանգնում և չի պահանջում ինչ-որ մեկին սկսել իր հոսքը, այլ հոսում է ինքնուրույն, քանի որ ջուրը և տեղանքը ստեղծում են շարժման պայմաններ։ Այսպիսով տիեզերքը զարգանում է, այն անընդհատ փոխվում է ներսից առանց արտաքին ձեռքի անհրաժեշտության։ Սա բնական գործընթաց է և այն ընկալել որպես մեքենա, որը պահանջում է արտաքին օպերատոր, նշանակում է չհասկանալ, թե ինչպես է գործում բնությունը։ Ինչու է քալամի փաստարկը համոզիչ հնչում, բայց դա պատրանք է։ Շատերը քալամի փաստարկը համոզիչ են համարում ոչ թե այն պատճառով, որ այն տրամաբանորեն անթերի է, այլ որովհետև այն պարզ և ինտուիտիվ է։ Այն օգտագործում է մեզ համար ծանոթ բաներ՝ պատճառ, սկիզբ, տրամաբանություն։ Ամեն ինչ հնչում է կոկիկ և մաքուր, գրեթե դպրոցական խնդրի նման։ Բայց այն խնդիրը այն չափազանց կոկիկ է, որպեսզի ճշմարիտ լինի։ Իրական աշխարհն ավելի բարդ է։ Բնությունը պարտադիր չէ, որ տեղավորվի մեզ համար հասկանալի թվացող օրինաչափությունների մեջ։ Երբ մենք խոսում ենք տիեզերքի սկզբի մասին, մենք բախվում ենք մի բանի հետ, որ գերազանցում է ահորյա փորձը։ Եվ քալամը ըստ էության բազմի կերպով պարզ պատկային օրինաչափությունները ձգում է այս անհայտի վրա և անում այն եզակացությունը, որը նա նախապես անհրաժեշտ էր, հետևաբար Աստված։ Սա ճշմարտության որոնում չէ, այլ հավատքի տրամաբանական փաթեթավորում։ Ահա թե ինչու է կարևոր զգույշ լինել, ոչ թե ամեն ինչ, որ տրամաբանական է հնչում, իրականում համապատասխանում է իրականությանը։ Եթե մենք ուզում ենք հասկանալ, թե որտեղից է առաջացել տիեզերքը և ինչպես է այն զարգանում, մենք պետք է չկրկնենք հին օրինաչափությունները, այլ ուսումնասիրենք բնությունը այնպես, ինչպես կա, առանց դոգմաների, առանց փոխարինումների և առանց պատրաստի պատասխանների։ Հավանեցիք տեսանյութը, ուրեմն կիսվեք այն ձեր ընկերների հետ։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը քալամի փաստարկի մասին և բաժանորդագրվեք այս պետքարիքին նոր տեսանյութերը բաց չթողնելու համար։
Մինչ հանդիպում։